Վարչապետը Միլանի հայկական եկեղեցում հայ համայնքի հետ հանդիպմանը հայտարարեց, որ խոսելով ժողովրդի վստահությունը չվայելող ղեկավարների մասին, նա ասաց, որ երկրի համար չարիք են եղել բոլոր ղեկավարները սկսած 96-ից։ Դրա մեջ մտնում է նաև Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ըստ ձեզ, ինչու Նիկոլ Փաշինյանը հավասար հարթության մեջ դրեց Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչյանին և Սերժ Սարգսյանի հետ։ Եվ դուք կիսում եք արդյոք նրա այդ տեսակետը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը չարիք է եղել մեր երկրի համար։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ընդգծել, որ ես կարծում եմ, որ պետք է վերացարկվել անուններից, որովհետև վարչապետը առաջին հերթին ընդգծել է երևույթը և համարել է ոչ ժողովրդավար ճանապարհով իշխանություն ստանձնած անձանց, այն մարդիկ, ովքեր մասնակից են եղել և կեղծել են ընտրություններ, այդ մարդկանց համարել է պետության համար և այդ իշխանություններին համարել է պետության համար վտանգ ներկայացնող իշխանություններ։ Եվ ես խնդրում եմ, որ մենք այստեղ ոչ թե կարևոր են անձերը, այստեղ կարևոր է երևույթը, և ընդհանրապես ապագայում մենք ինչպես ենք պատկերացնում երկրի ապագան ժողովրդավարության ամրապնդման տեսանկյունից։ Սա է ամենակարևոր շեշտադրումը, որ ես ընկալել եմ վարչապետի ելույթից։ Շնորհակալ եմ։